Իմ հոլդինգը ազդարարում է անվանական ու արժեկտրոնային պարտատոմսերի վաճառքի մեկնարկը։ Թիմ Հոլդինգի պարտատոմսերը երկարաժամկետ ներդրումային գործիք է, որի նպատակն է աջակցել ընկերության ենթակառուցվածքային և նորարարական ծրագրերի ֆինանսավորմանը։ Իսկ ընկերության ռազմավարությունն ուղղված է տնտեսական միջավայրի զարգացմանը, նոր տեխնոլոգիաների ներդրմանը և տնտեսության համար արժեք ստեղծող նախագծերի իրականացմանը։ Ընկերությունների խմբում կան 10-ից ավել ընկերություններ, որոնք կարիք ունեն ավելի արագ զարգացման տեմպեր ունենալու։ Այդ իսկ պատճառով մենք որոշում կայացրեցինք պարտատոմսերի թողարկում իրականացնել։ Վստահ եմ, սա շարունակական բնույթ է կրելու, որովհետև բիզնեսը միշտ կարիք ունի նոր ֆինանսական միջոցների, որպեսզի կարողանա էլ ավելի աճել։ Մենք տարբերվում ենք նրանով, որ մեր ընկերությունների խմբում նաև կան ընկերություններ, որոնք Հայաստանից դուրս են գործունեություն ծավալում, և սա շատ կարևորում եմ, և այս ներդրողները նաև իրենց անուղղակի ներդրումը իրականացնում են այլ տնտեսություններում, որը բերում է նաև դիվերսիֆիկացիա։ Տեղաբաշխողը Freedom Broker Armenia ներդրումային ընկերությունն է, որը ապահովելու է գործընթացի ամբողջական թափանցիկությունն ու միջազգային ստանդարտները։ Ընկերության տնօրենը շեշտում է, առաջնային է ներդրողներին տրամադրել պարզ, հասկանալի և վստահելի ներդրումային գործիքներ։ Տենց առաջ մտածում էի, ոնց կարելի է զարգացնել հայկական կապիտալի շուկան, առաջին բաները, որ պետք է լուծել, այդ ինչ որ հեշտ ձևի, որ մարդը, պոտենցիալ ինվեստորը կարողանա достуպ ունենա տարբեր արժեթղթերին։ Թիմ Հոլդինգը մեծ կազմակերպություն է, որը բավական մեծ impact ունի հայկական տնտեսության մեջ, ու որոշեցինք, որ այս կազմակերպությունը ու տեղաբաշխումը բավական մեծ աճ կտա Հայաստան կապիտալ շուկայի զարգացման։ Ծրագրային ազդագրով նախատեսված տեղաբաշխման ընդհանուր ծավալը կազմում է 31 միլիոն 500 հազար ԱՄՆ դոլար և 1.4 միլիարդ դրամ։ Առաջին փուլի ընթացքում Թիմ Հոլդինգը տեղաբաշխում է դոլարային և դրամային պարտատոմսեր հետևյալ պայմաններով։ Դոլարային պարտատոմսերի անվանական ծավալը 9 միլիոն դոլար է։ Մեկ պարտատոմսի անվանական արժեքը 100 ԱՄՆ դոլար։ Արժեկտրոնի եկամտաբերությունը 9%, շրջանառության ժամկետը 48 ամիս։ Դրամային պարտատոմսերի անվանական ծավալը 1.4 միլիարդ դրամ է։ Մեկ պարտատոմսի անվանական արժեքը 100 հազար դրամ։ Արժեկտրոնի եկամտաբերությունը 12%, շրջանառության ժամկետը 48 ամիս։ Առաջին փուլի պարտատոմսերի տեղաբաշխումը կիրականացվի 2025 թվականի դեկտեմբերի 3-ից 2026 թվականի մարտի 3-ը։ Պարտատոմսերը հնարավոր է ձեռք բերել առցանց Freedom Broker Armenia հարթակի միջոցով, դիմել ընկերության գրասենյակ կամ ներկայացնել հայտ ընկերության պաշտոնական կայքում։ Գարի Մութաֆյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։